Հասարակական և քաղաքական կյանքում կանանց մասնակցության ցածր մակարդակը, խտրականություններ աշխատավայրում, պաշտպանության մեխանիզմների բացակայություն, սերով պայմանավորված ղեկավարության ընդհատումների վտանգավոր մակարդակ։ Սրանք դեռ բոլոր խնդիրները չեն, որ վեր են հանվել Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից կանանց իրավունքների օրակարգային հարցերի խթանում ծրագրի շրջանակներում։ 2015 թվականի ապրիլ ամսին Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության դեսպանության հետ կնքված պայմանագրի շնորհիվ սկիզբ դրվեց 6 Մեր ծրագրի հիմնական նպատակներից մեկը նաև տղամարդկանց իրավագիտակցության վրա փորձել ներազդել, որպեսզի իրենք հասկանան կանանց իրավունքների կարևորությունը, կանանց մասնակցության կարևորությունը ոչ միայն ընտանիքում, այլ նաև ընտանիքի արդեն սահմաններից դուրս, հասարակական կյանքում, պետական կյանքում, մնացած ասպարեզներում, տարբեր զարգացած երկրներում կնոջ դերը բարձրացում համեմատում են ընտանիքում ունեցած նրա դերի հետ, ասում են ինչպես մայրը կամ կինը իր ամուսնու երեխաների վրա իր թևերը ասած փռած անդադ հոգատար է լինում, որպեսզի այդ հոգատարության ներքո իրանք ավելի բարգավաճեն, ծաղկեն, նույն ձևի, երբ որ տալիս ես կանանց այդ իրավունքը խորհրդարաններում, պարլամենտներում երկրի, սոցիալական, առողջապահական և կրթության բնագավառներում, այդ բոլոր ոլորտները միանգամից մեծ աճ են ապրում։ Այս կարևորագույն խնդրի լուծումից զատ ծրագրի նպատակները երեքն են եղել. իրականացնել ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի Հայաստանում կիրառման մոնիթորինգ, բարձրացնել կանանց իրավունքների հարցերով իրազեկվածության և պաշտպանության մակարդակը, սկսել բանավեճ տեղական քաղաքականությունում կանանց և տղամարդկանց իրավահավասարության ու հավասարակշռության թեմայով, թվով 4 մարզերում՝ Շիրակի, Լոռու, Գեղարքունիքի և Սյունիքի, ինչպես նաև Երևանում տեղի են ունեցել բազմաթիվ սեմինարներ, ուսուցումներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, իրավաբանների և պետական հիմնարկների աշխատակիցների համար։ Նշյալ մարզերում քաղաքացիները ստացել են անվճար իրավաբանական օգնություն։ Մարզային այցելությունների շրջանակներում վերհանվեցին մի շարք խնդիրներ, այս առումով հատկապես առանձնացավ Գեղարքունիքի մարզը։ Այստեղ կնոջը մեծանում են, սակայն նրա իրավունքները ճանաչել չեն պատրաստվում։ Տնային տնտեսուհու կերպարից ավելին կնոջ դերը չի բարձրանում։ Համենայն դեպս այսպես էին իրավիճակը ներկայացնում հենց մարզային ՀԿ ներկայացուցիչներն ու քաղաքացիները։ Անենց բան ունեն, անենց կարծրատիպեր ունեն, ասենք հիմա մենք ունենք 2-3 աղջիկներ, նաև տղակը, որ մեր գյուղերից է, մինչեր սրանցը մերեցինք մեր հետ, մինչեր ես իրանց բացատրեցի, որ իրանք իրանց մեջ չկոտրեն այդ կարծրատիպերը, անհնարը, որ իրանք աշխատանք գտնեն, հաճախորդ է գալիս, կարծրատիպ մեկ աշխատում են չշփվել։ Յուրաքանչյուր ամիս ՀԵԻ-ի Գեղարքունիքի մարզային գրասենյակ այցելել են թվով 50 քաղաքացիներ, մեծամասամբ կանայք։ Գրասենյակի ղեկավարը Նելի Հարությունյանը նշում է, որ գյուղական համայնքներում կնոջ իրավունքներին խոչընդոտող կարծրատիպերը ավելի խորն են արմատացած։ Դա մյուս գործոնը գալիս են ամենակարևորը տղամարդկանց գիտակցական մակարդակից։ Օրինակ յուղերում ապրող տղամարդիկ ավելի շատ են այդ ավանդական սովորույթներից կարչում և արդյունքում տուժում է կինը։ Ենթադրենք դեմ են կնոջ աշխատանքին, չնայած որ այդքան աշխատատեղը չկա այլ գյուղում, միշտ տեսնում են կնոջը խոհանոցում, խոհարարական այդ աշխատանքներում, տնային աշխատանքներում։ Այլ իրավիճակ է Շիրակի մարզում, այստեղ առաջնային են կանանց մասնակցության խնդիրներ ընդ որում, դրանք ամեն բնակավայրում առանձնատուկ ձևով են դրսևորվում։ Կոնկրետ մեր համայնքում 7-4 կին են, և համայնք շատ մեծ հաջողությամբ ապրել են ավականով տեղնացու տղամարդկանց։ Եթե համայնքում ավականներ չկան կանայք, դիմողներ չեն եղել բարձրացել։ Կոտրելու համար կարծրատիպը, որ կանայք չեն կարող գյուղական համայնքներում դերակատար լինել, Ախուրիկ համայնքի ղեկավար Վարդիթեր Գասպարյանը բերում է սեփական օրինակը։ Եթե կինը կայացած է ընտանիքում, կայացած կլինի և քաղաքականության մեջ, և հասարակական կյանքում, ասում է նա։ Դա մեծ ազդակ է կնոջ համար, երբ քո թիկունքին զգում ես սատար կան մարդիկ, որոնք քեզ վստահում են, որոնք գտնում են, որ դու կարող ես
Եվ այն միտքը, որ քեզ վստահում են, դա արդեն շարժիչը։ Ամուսնալուծությունների արդյունքում առաջացած խնդիրները բնորոշ են Սյունիքի մարզին։ Ինչպես սկսել համատեղ սեփականությունը եւ ստանալ ալիմենտ, նման հարցերով են հաճախ դիմել մարզկենտրոն կապանում գտնվող ՀԵԱ-ի գրասենյակ այցելած քաղաքացիները։ 6 ամսվա ընթացքում ՀԵԱ-ն այստեղ բարձրացել է կանանց իրազեկպացության մակարդակը, փոխանցեց ՀԵԱ-ի Սյունիքի մարզային մասնաճյուղի ղեկավար Անի Ասատրյանը։ Այստեղ երկու փուլով նաև ուսուցանողների ուսուցում կազմակերպեցինք կանանց իրավունքների հարցերով եւ բնականաբար նրանք իրենց հերթին իրենց համայնքներում նաև այլ ՀԿ-ներում նույն կարգի միջոցառումներ անցկացրեցին, որը բնականաբար որոշակի առումով մարդկանց տեղեկացվածության մակարդակը բարձրացրեց եւ կարծում եմ դա արդեն իսկ արդյունք է։ Բացի այդ նաեւ քանի որ կենտրոնը դրամատում է անվճար իրավաբանական խորհրդատվություն, բավականին մարդու մենք փորձեցինք օգտակար լինել։ Լոռու մարզում մասնավորապես Վանաձորում իրավիճակը համեմատաբար բարվոք է։ Մարզում տեղի ունեցած սեմինարի ժամանակ ասում էին հասարակական սեկտորի ներկայացուցիչները, նրանց կողմից առաջարկներ եղան զանգվածային դարձնել նմանաբնույթ միջոցառումները։ Միջազգային փորձը կիրառելուց հենց կանանց ունկների պաշտպանության ուղղությամբ պետք է նաև հաշվի առնել ազգային մտածելակերպը, մենթալիտետը եւ այլ եւ այլ եւ փորձել ռոպագանդել հենց կանանց իրավունքների անհրաժեշտության առումով ռոպագանդա իրականացնել նոր արդեն մնացած բաները։ Ծրագրի կարևորագույն նպատակներից մեկն էլ ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի Հայաստանում կիրառման մոնիթորինգի իրականացումն է։ Այլընտրանքային զեկույցի նախագիծն արդեն պատրաստ է, այն ներկայացվել է հանրային քննարկման մարզերից, ներկայացվել են առաջարկներ։ Զեկույցի շրջանակներում վերլուծության են ենթարկվել բոլոր հոդվածները, սակայն 5 առանցքային խնդիրների վրա է ուշադրությունը սևեռվել։ Դրանք են կանանց իրավունքների խախտումները սեփականության, ամուսնության, ամուսնալուծության ժառանգման համակարգում, աշխատանքի ժամանակ կանանց վերարտադրողական եւ առողջության, ինչպես նաեւ հասարակական քաղաքական կյանքում մասնակցության խնդիրները։ Հաջորդ քայլը եղել է առաջարկությունները։ Զեկույցի հեղինակները չեն սահմանափակվել միայն խնդիրներ վերհանելով, նրանք նաեւ լուծումներ են առաջադրել։ Այլընտրանքային զեկույցը շուտով կներկայացվի ՄԱԿ-ի կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման կոմիտեին, ՀՀ կառավարությանը եւ շահագրգիռ միջազգային ու տեղական կազմակերպություններին Ինչ սպեցիֆիկություն առանձնահատկություն ունի Սույն կոնվենցիան, որ հենց հոդված երկրորդն է սահմանում է, որ պետությունները այն վավերացնելուց հետո 1 տարվա ընթացքում, այնուհետև արդեն յուրաքանչյուր 4 տարին մեկ պետք է ներկայացնեն զեկույց իրենց կատարած աշխատանքների վերաբերյալ։ Բայց մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ կոմիտեի առաջարկությունների եւ հանձնարարականների արդյունավետության վրա մեծապես ազդում է այն հանգամանքը, որ դրանք չունեն իրավաբանական ուժ եւ որևէ կերպ չեն ապահովում դրանց կիրառման հարկադրանքի միջոցներ տվյալ երկրների համար։ Ես անդրադարձել եմ ուրեմն 3 հիմնական հիմնախնդիրների։ Առաջինը վերաբերվել ուրեմն կանանց մասնակցության ուրեմն ցածր աստիճանին Հայաստանի Հանրապետության ուրեմն օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունում, ինչպես նաեւ նախագահի ուրեմն խորհրդականների մասով, եւ երկրորդ հիմնախնդիրը եղել է կանանց մասնակցության ցածր աստիճանը արդեն միջազգային մակարդակով, միջազգային ուրեմն կազմակերպության աշխատանքային մասնակցելու եւ կառավարություն ներկայացնելու հարցով, եւ երրորդ հիմնախնդիրը դա եղել է արդեն աշխատանքային զբաղվածության ոլորտում։ Կանանց իրավունքների պաշտպանության համար պետք է պայքարի ոչ միայն կառավարությունը, այլ նաեւ քաղաքացիական հասարակությունը, նշում է Հայաստանում Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Մաթիաս Քիսլերը։ Nicht eins zu eins übertragen sind. Շատ կարևոր է, որ այս խնդրին համալիր մոտեցում ցուցաբերվի եւ հասարակության լայն շերտերը համատեղ աշխատեն այն լուծելու ուղղությամբ։ Ոչ միայն կինը պետք է պայքարի իր իրավունքների համար, այլ նաեւ հարկավոր է հասարակությունը քայլեր ձեռնարկի կանանց իրավահավասարության ապահովման ուղղությամբ։ Կանայք հասարակության մեջ փոքրամասնություն չեն, նրանք մեծամասնություն են, եւ եթե հասնեն նրան, որ ունենան բավարար լծակներ, կարող են այդ լծակներն ի գործ դնել հասարակության բարելավման համար, և դրանից հանրությունը մեծապես կշահի։